Դե ինչ, վերջապես մենք այս աշխատանքը ավարտեցինք, այսինքն վաղուց էինք ավարտել, մի բաքի հետ խնդիր ունեինք, սա լավ հավաքվեց, ամեն ինչ նորմալ էր, իր միացումները այս ձևով տվեցինք, գերազանց էր։ Այս մյուս բաքը ուներ խնդիր, այսինքն այս բաքի դուրս եկող հատվածը դեֆորմացված էր, տեսեք հիմա էլ է երևում, եւ ինչ մատերիալ որ դնում էինք, սենց ասեմ, չէր կարողանում լիարժեք նստել, քանի որ ստեղ ուռուցիկ հատված ուներ։ Դե իհարկե կոպիտ ասած ոչ մեկի մեղքով չէր, բայց խնդիր ստեղծեց մեզ համար, այսինքն 2-3 անգամ վրեն աշխատանք տարանք, նոր եկանք, հասանք արդյունքի։ Ինչ արեցինք, վաճառողի հետ նույնիսկ խոսացինք, դե բնական է իրանց ապրանքներ, իրանք բարյացակամ ձևով ասին բերեք փոխենք, բայց պատկերացրեք, այս ամեն ինչը նորից պիտի քանդեինք, այս նեղ հատվածից հանեինք, նորից բեռնատար կանչեինք, նորից տանեինք։ Ելքը գտանք, տեխնիկական այն ֆեներով տաքացրեցինք, միաժամանակ լավ թուլացրեցինք պլաստմասը, այդ ընթացքում առանց ռեզինների սա լավ ձգեցինք, ոնց որ ֆորման հանեցինք, տեսեք ֆորման հանեցինք, հետո ռեզինները դրեցինք, աշխատեց, փառք Աստծո, երրորդ փուլից աշխատեց, այսինքն պահեց ջուրը։ Հիմա մենք արդեն բաքերը նորից լցնում ենք, իհարկե այգին արդեն փորձարկել ենք, մեկ բաքով ես համակարգը նենց էի սարքի, ամեն մեկն իր առանձին թե լցնողը, թե քաշողն ուներ, մեկ բաքով կարողանում էինք ստուգել, փորձարկել եւ այլը եւ այլը։ Քանի որ հիմա աշունը էր, նույնիսկ այս 2 տոննայով էլ մենք կարող էինք մեր սերմը ծլացնել, բայց փառք Աստծո կարողացանք սարքել, նորից եմ կրկնում, մեզ չարչարեց, իհարկե գործարանային խնդիր էր, ոչ մեկի մեղքով չէր, բայց ելքը գտանք։ Ցավոք ճիշտ է, մենք ավելի շատ չարչարվեցինք, ավելի շատ ժամանակ ու, չգիտեմ, ինչ որ բան փչացրեցինք, բայց ելքը գտանք։ Ինչևէ անցնեմ իմ աշխատանքներին։ Տեսեք, այստեղ ես էլի եմ նյութով ներկայացրել, սա ավելի գերհզոր նասոս է դրված, որովհետև 40 անոց խողովակը նկուղից ահագին բարձրանում է վերև, այգին ավելի բարձր է, եւ պետք էր, որ համակարգի մեր նասոսը ավելի հզոր լիներ, որպեսզի թե ճնշումը ապահովեր, թե լիտրաժը։ Մենք ստեղ այս ամենը տեղադրելուց նենց ենք անում, որ ուրուվենով բաքը բաքի հետ նույնիսկ հավասար է լցվում, բայց առանձին պապլավոկներ ունեն, նորից եմ կրկնում, առանձին փականներ ունեն։ Ստե մեզ մնացել է, մենք մեր բանով փորձարկել ենք էլեկտրիկները, էլեկտրիկը սա կմիացումը կտա ու արդեն ամբողջ աշխատանքը ավարտել ենք։ Փառք Աստծո, ամեն ինչ լավ անցավ, նորմալ եղավ, գերազանց արդարացնում է։ Սա էլ մեր այս աշխատանքից։ Նորից եմ կրկնում, մեր աշխատանքների նպատակն է, որտեղ մենք աշխատենք, ամեն ինչ անենք նպատակային։ Այս երկաթային կորպուսը ես մեկ լավ արհեստավորի բանավոր ձևով ասեցի, ինքը սարքեց, ստեղ էլ փոխանցեցինք, սա էլ այս մյուս արհեստավորը սարքեց եւ ունեցանք այս ամենը, ինչ որ ունենք։ Դե այսքանը, այս աշխատանքից էլ սա էլ ավարտեցինք։ Այսպես հերթով, կարգով, շարքով մեզ վստահված այգիները ամուր, որակյալ նպատակային աշխատանքները ավարտում հասցնում ենք իր տեղը։ Այսքանը։